Երկրի Սպրոտը ամիսներ առաջ Facebook-յան իր էջում տեսանյութեր էր հրապարակել, որտեղ խոստովանել է, որ աղանդավոր է եղել։ Նա մասնավորապես ասել էր. Ես 20 տարի առաջ եղել եմ աղանդավորական, հետո էզոտերիկայում ուսումնասիրել իմ կոմֆորտ զոնայում։ Եվ հիմա վերջապես հասոզորությամբ վերադառնում եմ իմ արմատներին, հայ առաքելական եկեղեցուն եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսին, խոստովանել էր վերջինս։ Երկչույն տվյալթեմայի վերաբերյալ նոր գրառմամբ է հանդես եկել, որտեղ մասնավորապես ասվում է. Սիրելի կյանքի խոսքի անդամներ, հերիքա փիլիսոփայեք իմեջի կոմենտներում անձիս վերաբերյալ. Դուք ինձ չեք փրկել, ինձ Տերն է փրկել։ Ես չեմ ուզում տեսնել եկեղեցին պարակտված տարբեր խմբակցությունների։ Մենք ունենք մերը ու նույնիսկ եթե մերը հիվանդա, պիտի բուժենք, ոչ թե պարակտվենք։ Ես համոզված եմ, որ կյանքի խոսքում կան շատ աստոզավակներ եւ շատ կուզեմ, որ բոլորս համախմբվենք մեր առաքելականի շուրջ ու մաքրենք այն, ինչ կարող ենք մեր աղոթքներով։ Հուսամ իրար հասկացանք։ Ես կյանքի խոսքից դուրս եմ եկել տարիներ առաջ որոշ միջադեպի պատճառով։ Գլխիս թեթև սարքեցին շատ հարգված մարդիկ, ցավոք նրանց հավատացի, բայց ես դա համարում եմ մարդկային գործոն ամեն տեղել դա կա։ Բայց ես երիտասարդ էի ու շատ ծանր տարա, ունեցել եմ շատ լավ ընկերներ եւ հարազատներ։ Ես ձեզ սիրում եմ եւ չարության չկա սրտումս, բայց Երանի հասկանակ իմ ասածը պարակտան պահով։ Ես գիտեմ, ձեզ անիճատելը սրտով մաքուր աղոթքներ եք տեսել եմ դա, բայց խնդրում եմ, ուսումնասիրեք պարակման ինստիտուտ ստեղծողներին։ Այո, խոսքից առավ եմ ես մոտ, ինձ մոտ էլ է եղել դա է պատճառը, որ ես եղել եմ կյանքի խոսքից։ Ես փնտրել եմ, թակել եմ, հետո հեռացել, հետո նորից վերադարձել։ Պարակտում ասելով ի նկատի ունեմ ագրեսիան, չէ, քավլիցի։ Դուք ագրեսիվ չեք, բայց ըստիս, եթե քո ունեցածը փտում է, չպիտի դեննես, պիտի մնաս, միաբանվես ու այդ ձեր սիրուն աղոթքները մի բան ամբողջ ազգով հնչեցնենք միտեղ։ Մի ամբողջ ազգիրեն համարում է առաքելական։ Դուք էլ, եթե կարդում եք հայկական աստվածաշունչը, դա մեր առաքելական եկեղեցու շնորհքն է։ Էլ ոնց բացատրեմ, երբ ասում եմ աղանդ չեմ ուզում վիրավորեմ, աղանդ ասելով ի նկատի ունեմ պարակված։ Եվ մի հարց եմ ուզում ձեզ տալ։ Եթե առաքելական եկեղեցին ապաշխարի ու սկսի աստծո կենդանի խոսքով քարոզել մատչելի, առանց կոռուպցիայի դուք կգաք հետ առաքելականի, կերքեք հայկական պատարագի փառաբանություն, թե անպայման պիտի ամերիկական լինի երկերը, մերը լավը չի հիմա, կգաք։ Գրել է Շպրոտը սոցցանցի իր էջում։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։